Եվաս սուրբաչի կոբատ վագանի դերն գազ աղաչանը սմեր և գեծոս մեզ Սուրբաչի վսաչ ես ու կզներ, զիսովան պրգես ես մեզի մեղաց և գեծուս է շնորի որ մության յուրո, ամենագալ դեր ասված մեր գեծո է որ միան Բախպանին չեք ու սավադացելոց, Քրիստոս ասված մեր, բախ յա բախպանի եղոտնյա, սավադավոր ժողումուսս, եվս գնքահայրս պատիս, եվ բարդ ծարգավար, Հովանյան սուրդ և բատվագան խաչի ուրքովի պարանության։ Հրգյա ազատյա, հերևելի և աներևույթ նշտամիածը, աժանավոր գյակ ու ուտյամ պարավորել, դզհայր և զորդև ստուր պոքի, աժն և միշտ և ավիդյան ստամիդենից ամեն, սիրելի Այսօրվա Քրիստոսի մկրտության խաչի գնքահայրը պարեշնոր Եդվարդ Սարգավակ Գյուլբենկյան, որ դագավին Բոլիսեն մինչև այստեղ տասնյակ դարիներ շարունակապար, բացարիք ծարայության իր կյանքը հնձայաբերած է Աստոսուր ծեղանին, մեր սուրբ եկեղեցիներուն պայծառության իր խնդիր։ Այսօր խաչի գնքահայր դառնալով դուք անգամ ես ձեր հոգու խորքը կսկաք, այն մեծ բարքերը, որ ասված ձեզ էր շնորհած, ծառայել Աստծուն, ծառայել կարևոր մեր սուրբ եկեղեցուն, և այդ ծառայության ճանապարհին գտնեմ նաև ձեր կյանքի նպատակը և առաքելությունը ձեզ և ձեր ազդիվ դիգնոջ Տերուն մենք, մեր բարի մաղթանքը, մեր աղոթներն է, որ կվերարակենք առասված որ մնաք, քաչարոջ, երկար կյանքով ապրիք, և ձեր բարի աղոթներ և ծառայությունը շարունակենք բերել նաև մեր սուրբ եկեղեցու պայծառության իր խնդիր։ Մեր շնորհավորությունները բարեշնոր և բարձրաստիճան։ Հանուն հոր և որդվո և օգուին սրբո, ամեն։ Քրիստոս նավ և հայտնեցավ։ Քրիստոս նավ և հայտնեցավ։ Քրիստոս նավ և հայտնեցավ։ Սիրելի բարեկամ հավատացյալներ, ուրախ սրտով, կողջուրենք ձեզ անգամ ևս, Սրբոց Հևոնդյան մայր տաճարի գամարներու ներքո, նոր տարվու այս առաջին օրերուն, և հատկապես մեր տիրոջ և կրճի Իսուս Քրիստոսի ծննդյան հրաշալի դոնին առիթով, դոնը, որ ուդորախության ընթացքին, յուրաքանչյուրը սկսկանք, որ ասված անգամ ևս գներգործե մեր կյանքի մեջ, աստվածաբարգև մեր կյանքի մեջ, աստվածաստեղ մարդը, սիրելի բարեբաշտ հավատացյալներ, մանրագերդն է մեծ տիեզերքի անսահմանելիության, և Իսուսի ծնունդը աստվածային այն հրաշքն է, որ մեր էության խորքին անտեղված հոգևոր ներկուժը, գրագը, արկության գհրավիր է, որպեսի ապրինք նոր կյանքով, որպեսի ապրինք հոգևոր իմաստով վերածնված կյանքը, կյանքը, որ ու ճանապարհորդության ընթացքը պիտի պայմանավոր է Աստուծո հետ ապրելու գիտակցությունը, կյանքը, որ պիտի պայմանավոր է հավատքի գործելու արարումներով, մեկ խոսքով, Աստուծո հետ ստեղծագործ կյանքիմը դեսինքին, խորհրդին հրավերն է Քրիստոսի ծնունդը։ Եթե մենք որպես մարդ արարածներ ֆիզիկական մեկ ծնունդ կապրինք, ապա այդ մեկ ծնունդի մեջ սեղմված են անտիր հոգևոր ծնունդներ, որոնք երբ մեկ առ մեկ կյանքի կգոչենք, ապա մենք կկարողանանք հրաշագործել մեր կյանքը։ Սիրելի բարեկամ հավատացյալներ, ի՞նչ է կյանքը։ Աստուծո տված բարգևն է, երկնային այն շրորը, որում բարդ ենք ապրիլ հավատքով, աղոթքով, ծառայությամբ, հոգևոր հարյական արժեքներու ծերք բերումներով։ Եվ հայ մարդը կյանքը պիտի ապրի նաև հայրենասիրությամբ, ազգային գիտակցությամբ, նոր արշավիստներ գերդելու դեսինքով և հավատամքով։
Provedev, ier barbavazen gas poloren, aba mer gyank gnamani khodin, por bidi chorna u hotas senti. Martun gyank barde tarnal, astuzo besaga. Martun gyank barde tarnal, besaga sterzakordutyan yev ashkharin. Martë hrashkneru mec, mezakuin hrashkne, sireli parebash avadatsyanner. Astuzo tseragertne martë, ore gochvats e tarnalu, voski ogaga antsyala kalikin gavo. Hristos tnav yev ayt mezav. Astvatsayin znuntsov kverabrink aysor mer gyankë. U gyankë verabrelu khorurtë մեր ուսերում գտնե հարոյական ծանր և լուրջ պարտավորություններ, հայ քրիստոնյայի կերակույն բարդքն է մնալ հարազատ իր քրիստոնեական պատկանելիության, իր ազգային պատկանելիության, որ երկնային այն բարքևն է, որ թարերով մերեության մեջ մշակած է յուրահատուկ նկարակի, մերեության խորքին նաև մշակած է հայրենիքի սերը, հարյուրականության մշակույթը, ազատադենչ ոգին, մեր արդար իրավունքներուն պահանջադեր ըլլալու զգացումն ու գիտակցությունը, դնդեսական հաղթանակներով հոգևորը նվաճելու ներքին մղումը և ազգերու և ժողովուրդներու մեծ ընտանիքի մեջ ապրելով անտեղ մնալու ինքնուրույն։ Ծնունդը, սիրելի բարեպաշտ ավադացյալներ, Եվ քանիք ծնունդները, մեր անհատական թե ազգային ամբողջականությունը, թե հավիտենականության առաջնորդելու աստիճաններն է։ Ծնունդը Աստուծո ներգործությունն է աշխարհի կյանքի մեջ, մեր կյանքի մեջ, որում խորհուրդ ավելի քան բոլոր ազգերը մեր նախնիկ ընկալած են, ապրած են։ Աստված օգնություն ծննդյան խորհրդին առջև, ձնրակիր, մեր նախնիր, ընդհու, մինչև իսկ նահադան ու մարգիրոս են դարձած, և իրենց արյան հեղումովը դարձած են սուրբ կգաներ Քրիստոսի, դիեզերքի անսահմանելի ուտյանը մեջ աննշան տվացով մարդը դեսեք թե ինչպիսի արժեքներ գգրե իր մեջ։ Իսուսի ծնունդը, սիրելի բարեպաշտ ավադացյալներ, պատկերն է մեր կյանքին, պատկերն է մեր հոգու, անոր մեջ մենք կտեսնենք մեր էությունը, Իսուսի ծնունդի մեջ մենք կտեսնենք մեր հայրենիքը, Իսուսի ծնունդի մեջ մենք կտեսնենք մեր սուրբ եկեղեցին, Իսուսի ծնունդի մեջ բոլորս կտեսնենք մեր ընտանիքները, մեր դպրոցները, մեր հաստատությունները, մեր սուրբերն ու հերոսները, դագավին չսպիացած վերքիմը ծավ ադրո, ժողովուրդիմը զավակներն է, որ մենք կտեսնենք, մենք ծոշնով նաև պիտի ոգեգոչենք հարյուրամյակը ցեղասպանության զոհ կացած նահատակներում։ Ուրեմն այսօր Իսուսի ծնունդը դոնախմբել կնշանակե նոր ծնունդ մաբրին, նոր արշավիշներ գերդելու հերանգարով, ինչ պետք է ընել ծնունդը դոնախմբելու ճանապարհին, աղոթքի պետք է վերածենք մեր կյանքը, հավատքով քայլելու կյանքի ճանապարհները, դառնալու ժամանակի ու ոգևեն ամրոցներու ճարտարապետ, դառնալու փարոյականության ճահագիրներ, մեր արյան մեջ լսելու ձայնը նահատակած և խոնարելու հավերժական արժեքներու առջև, որոնք աստվածագերդ է, սիրելի բարեպաշտ ավադացյալներ, Իսուսի ծնունդին խորհուրդը նոր կյանքի հրավերն է, հաղորդ դառնանք այս մեծ խորհուրդին, որպեսզի մենք ալ վերածնվինք, դառնանք նոր կյանք, հաղորդ դառնանք այս խորհուրդին և մեր կյանքով նոր ժամանակը ստեղծենք, մեր կյանքով նոր հայրենիքը ստեղծենք և մեր կյանքը դանինք դեպի նոր բարձունքներ։ Մեր կյանքը դարձնենք աղոտ և աղոտներ ու պրիսմագեն գիտենք կյանքին ու աշխարհին, մեր ժենու համար
ժամանցելի արժեքները եւ բարելու միայն հավիտենական ու հոգեբոր արժեքներու աղոթենք սիրելի բարեբաժ ժամանցալներ որ մեր կյանքի հողը դարձնենք ոսկի աղոթենք որ մեր կյանքի ոսկին վերածենք հոգիի որովհետեւ ինչպես Քրիստոս կպատկամե հոգի առավել եկան զմարմին Քրիստոս հարյա Քրիստոս ծնավ իմերելոց Այսօր սուրտնընթյան դոնյարիտո, մենք մեր փարի մաղտանքները դհղեն մասնավորապար Հայաստանի Հանրապետության անոր շանությունը ներգայացնող Պետական այրերուն գլխավորության նախագահի, ինչպես նաև ամենայն հայոց բեապար հայրապետին, որին սուրբ օձություն դեր քարեկին, երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին, որ ժամեր առաջ Մայրաթոր Սուրբեց Միազնի Խորանի վրա Սուրբ Պատարագը մատուցեց ծննդյան եւ այնտեղեն օրհնություն բաշխեց աշխարհացրի մեր զավակներուն։ Կաղոթենք նաեւ մեր նվիրապետական բոլոր աթոռներու կաղակալներու համար Դամինգինի Գյոր կաթողիկոսին, որին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսին, մեր զույգ պատրիարքությանց անոնց գլուխը կանգնած հոգևոր Բեդերուն Վեսով Սրբազան արքիպիսկոպոս Ուտավկյանի հատկապես անոր քաջարողության համար, ինչպես նաև Երուսաղեմի նորընդդիր պատրիարք Նուրհան Սրբազան արքիպիսկոպոս Մանուկյանի, թող դերը անսասան բահե նվիրապետական նրատորները, որպեսզի Հայաստանի այդ ծառայելական եկեղեցին դառնա այն հրաշալի ներկայություն աստվածային փոխանցելու մեր ժողովրդի զավակած։ Մենք կաղոթենք նաև այստեղ առաջնորդարանի գիծ մայր դաջարի օվության համար գլխավորության դրդաժակ կանա Շահբազյանին, որ մեր աչին է կանգնած ծխական կողմտին, ինչպես նաև հարագից բոլոր մարմիններուն այսօր մեր բարի մաղտանքները նաև երջախումբին, Խաչատուրյան դպրաց երջախումբին, մեր սարգավակներուն, որոնք կան գիրագի առ գիրագի շենացնելու, բայցարացնելու համար մեր աղոթքի տունը, մեր հոգևոր այս ամրոցը, որու մեջ մենք կսկանք որպես Հայաստան, որու մեջ մենք կսկանք նաև որպես ապահով ամրոցը, այստեղեն տրիչքներ առնելու համար դեպի հորիզոնեն անդին մեզ սպասող նոր արշավիստները դեսնելու և մեր զավագած կյանքի մեջ հաստատելու համար նույն դեսիլքը, նույն խորհուրդը։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Շնորհ, սեր և խաղաղություն երիցինն ձեզ և ընդամենես սյասը։ Ամեն։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։